որ այսօր շատերն են քննադատում նաև Ղարաբաղի շարժման հետ կապված այդ իմ հայտարարության համար։ Եկեք ենթադրենք շարունակում ենք Ղարաբաղի հարցը։ Իսկ ինչ է լինելու արդյունքում ժողովուրդ։ Ինչ է վերջում ինչ է լինելու։ Եվս 30 տարի, եթե 30 տարին մենք ձգեինք, 30 տարի անընդհատ մեծ ու փոքր պատերազմներ, անընդհատ զոհեր եւ վիրավորներ, անընդհատ իրենց խոհանոցի հյուրասենյակ զգուշությամբ գնացող սահմանամերձ գյուղերի եւ դատարկող սահմանամերձ գյուղեր, այսօր մեր սահմանամերձ գյուղեր Տավուշի մարզում, այսօր սահմանամերձ գյուղերում 16 միլիոնի ծրագրով կառուցման ընթացքի մեջ է 1931 տուն, 1931 տուն, այդ սահմանամերձ գյուղերի 90%-ում 91 թվից այս կողմ մի հատ տուն չի կառուցվել, մի հատ տուն, այսօր կառուցվում է դա Են 9 հարգանի սովետի վաղտվա շենքերը, որ կա 9 հարգանի, 60 հատ 9 հարգանի շենքի չափով մենք այսօր սահմանամերձ գյուղերում բնակարաններ են կառուցում։ 2 տարի, արդեն ավելի քան 2 տարի, մենք սահմանին ոչ զոհ ունենք, ոչ վիրավոր, ավելի քան 2 տարի։ Գիտեք ինչի շնորհիվ։ Այն բանի շնորհիվ, որ ես հայտարարեցի, որ մենք Ղարաբաղի շարժումը չենք շարունակելու, դա դժվար էր ասել ժողովուրդ, դա դժվար էր ասել, որ ծանր էր ասել, որ գիտեի, որ հայհոյ ինձ հայհոյելու են, ընտանիքիս հայհոյելու են, իմ ընկերներին հայհոյելու են, ինձ ասելու են դավաճան, ամեն ինչ ասելու են, բայց ես իմ մեջ այդքան ուժ գտել եմ եւ արել եմ դա, հանուն մեր նահատակների եւ հանուն մեր երեխեքի։ Որովհետև հասկացել եմ, որ եթե այդ քայլը չանենք, եւս 10, եւս 20, եւս 30 տարի Հայաստանը արդնակամ են անելու եւ ներսից եւ դրսից, ոնց որ արել են նախորդ 35 տարիներին։ Որևէ մեկը ընդհակառակը, այդ որ պատմում են տարբեր լուծումների մասին, որևէ հիմնականում միջազգային հանրությունում միշտ գտնվել են շատ ազդեցիկ ուժեր, ովքեր ուզեցել են, որ չկարգավորվի, չփակվի Ղարաբաղի հարցը, որովհետև մի մասին դա պետք է եղել Հայաստանին ծնկի բերելու համար, մյուս մասին դա պետք է եղել Ադրբեջանին ծնկի բերելու համար, մյուս մասին դա պետք է եղել ընդհանրապես Հարավային Կովկասը ծնկի բերելու համար, բայց մենք, ես այսօր չեք պատկերացնի, անկախ նրանից ինչ կլինի հետո, անկախ նրանից ինչ կլինի հետո։ Դա իմ ամենամեծ պատմական առաքելությունը եւ ծառայությունն է, որ ես մատուցել եմ Հայաստանի Հանրապետությանը, ամենամեծ։ Եվ դա մեր նահատակներին ամատուցված ամենամեծ հարգանքի տուրքն է, որովհետև նահատակների հիշատակը բարձր պահելու ամենամեծ ձևը այդ զարգացած, բարեգեցիկ, խաղաղ, անվտանգ եւ անսահման հեռանկար ունեցող Հայաստանի Հանրապետությունն է։ 2021 թվականի սեպտեմբերի 21-ին Հայաստանի անկախության օրը, իդեպ հիշեք, ամեն ինչ անում էին, որ սեպտեմբերի 21 անկախության օրը Հայաստանում չնշվի։ Մարդկանց էմոցիաների հետ էին խաղում, բայց մենք այդ պայմաններում սեպտեմբերի 21-ը Հայաստանի անկախության օրը նշեցինք եւ ես այդտեղ ելույթ ունեցա եւ ասացի. մեր նահատակները ընկել են, որ Հայաստանի Հանրապետությունը բարձրանա եւ Հայաստանի Հանրապետությունը բարձրանում է։ Եվ դրա ամենակարևոր պայմաններից մեկը խաղաղությունն է, հաստատված խաղաղությունը, ինչի առիթով ես ձեզ բոլորիդ շնորհավորում եմ։ Եվ այս ընտրությունների ամենակարևոր հարցը, որը պետքա լուծում ստանա, հետևյալն է, Հայաստանի Հանրապետությունը, ժողովուրդը տեր կանգնելու է արդյոք խաղաղությանը, տեր կանգնելու է արդյոք վերելքին, տեր կանգնելու է արդյոք պետությանը, անկախությանը, խաղաղությանը եւ ապագային։ Այս է պատճառը, որ ես ձեզ կոչ եմ անում, հորդորում եմ, խնդրում եմ 2026 թվականի հունիսի 7-ին գնալ ընտրական տեղամասեր եւ խաղաղությանը տեր կանգնել, գործելով հետեւյալ տրամաբանությամբ։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք
Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, որովհետև պետությանը, անկախությանը, ապագային, խաղաղությանը, հաղթանակ բնակավայրին, Նոյեմբերյանին, Կավուշի մարզին, Երևան մայրաքաղաքին, Հայաստանի Հանրապետությանը, Փառք նահատակներին եւ կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Շնորհակալ եմ ժողովուրդ։ Շնորհակալ եմ շատ, շնորհակալ եմ։ Սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ եւ խոնարհվում եմ բոլորիդ առաջ։ Շնորհակալ եմ բոլորիդ, որ այս վաղ ժամին եկել եք հանդիպման եւ մեր եզրափակիչի մասնակիցներին հաջողություն եմ մաղթում, թող արդար պայքարում հաղթի ուժեղագույնը։ Լավ եղեք ժողովուրդ։